Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ 293 729 դրամ, ճիշտ այսքան է կազմել մեր հայրենակիցների միջին ամսական ավանական աշխատավարձը 2025-ի հոկտեմբերի դրությամբ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճելով 6,3%-ով։ Ի դեպ, միասնական սոցիալական ծառայության տվյալներով 2025-ի դեկտեմբերի 1-ի դրությամբ տարածքային կենտրոններում հաշվառված աշխատանք փնտրողների թիվը կազմել է 53 600 մարդ։ Աշխատանքի է տեղավորվել 10 072 աշխատանք փնտրող, որից 6045-ը կին, 94-ը հաշմանդամություն ունեցող անձ։ Վիճակագրական տվյալները փաստում են, որ աղքատության մակարդակն անհավասար է բաշխված Երևանում եւ ՀՀ մարզերում։ 2024-ին աղքատության առավելագույն մակարդակը հաստատվել է Շիրակի, ամենացածրը Սյունիքի մարզում։ Երևանում աղքատությունը հաստատվել է 16,9% մակարդակում։ Վիճակագրական տվյալների համաձայն, Հայաստանի բնակչության 78,7%-ը չի կարողանում առնվազն մեկ շաբաթ տևողությամբ արձակուրդն անցկացնել տնից հեռու։ 76,8%-ը չի կարողանում տնից դուրս կանոնավոր կերպով մասնակցել վճարովի ժամանցային այնպիսի միջոցառումների, ինչպիսիք են սպորտը, կինոն, համերգը եւ այլն։ Բնակչության 70,2%-ը չի կարողանում փոխարինել մաշված կահույքը, ներառյալ կահույքի առանձին առարկաները։ Հայաստանում դոլարայնացման մակարդակը պատմական ամենացածր մակարդակում է։ Կենտրոնական բանկի տվյալներով 2025-ի հոկտեմբերին ռեզիդենտների արտարժութային եւ ընդհանուր ավանների հարաբերակցությամբ գնահատվող դոլարայնացման մակարդակը մեր երկրում կազմել է 34,2%։ Սա ըստ էության հայկական դրամի նկատմամբ վստահության աճի մասին է խոսում։ Եվ վերջում զբոսաշրջային թվեր։ Զբոսաշրջության կոմիտեի տվյալներով 2025-ի հունվար-նոյեմբեր ժամանակահատվածում 2024-ի նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստան այցելած զբոսաշրջիկների թվաքանակն աճել է 2%-ով, կազմելով 2,1 միլիոն մարդ։ Միայն այս տարվա նոյեմբերին Հայաստանը այցելել 176 571 զբոսաշրջիկ, 15%-ով ավելի, քան 2024-ի նոյեմբերին։